Ես համոզված եմ, դուք ինձնից շատ գիտեք խցանումների մասին, բայց այն ինչ որ ես երեկ տեսա, դա սարսափելի է ուղղակի, ուղղակի սարսափելի է։ Ու տենց մենք դա բառից բուն իմաստով ճգնաժամ է, չի կարելի տենց թույլ տալ, որ տենց իրավիճակը լինի ընդհանրապես բոլոր երկրներում էլ լինում են խցանումներ, բայց չէ, բայց խցանում էլ կա, խցանում էլ, խցանում էլ կա, խցանում էլ։ Դա խցանում չի, դա քաոս է։ Չի հասկացվում ինչ է կատարվում, ասենք ոնց որ մի սուբստանցիա լցնես սենց փողոցները ու տենց ողողվի փողոցները այդ բանով, այդ սուբստանցիայով, այսինքն ոչ կարգ կա, ոչ շարք կա, էդ էլ ուրիշ խնդիր է, որովհետև ուրիշ տեղերում նաև այդ խցանումները գոնե դասավորված են իրանց արանքներով, կարա մոտոցիկլը անցնի, մոպեդը անցնի, հեծանիվը անցնի, հնարավոր չի անցնել, ոչ մի բանով, նույնիսկ ոտով հնարավոր չի անցնել, որովհետև անդադ պիտի կամ ես մեքենային կպնես, կամ այն մեքենային կպնես, եւ սա շատ լուրջ խնդիր է։